Bonjour chers élèves. Aujourd'hui, on va étudier le subjonctif. Ողջույն սիրելի աշակերտներ։ Այսօր միասին մենք կուսումնասիրենք ֆրանսերենի ըղձական եղանակը։ On va étudier qu'est-ce que c'est le subjonctif, l'emploi du subjonctif et la conjugaison des verbes. Միասին կուսումնասիրենք ինչ է առհասարակ ցույց տալիս ըղձական եղանակը, ըղձական եղանակի կիրառելությունը եւ ինչպես նաեւ վերջում կխոնարհենք ըղձական եղանակով բայեր։ Subjonctif présent. Le subjonctif est l'un des modes de verbe qui exprime une action irréelle, possible et probable. Ֆրանսերենում ըղձական եղանակը ցույց է տալիս հնարավոր, հավանական եւ ոչ իրական գործողություն։ Il est principalement utilisé dans les phrases complexes à subordination après la conjonction que si la proposition principale exprime le désir, le doute, l'ordre et la nécessité. Ըղձական եղանակը ֆրանսերենում օգտագործվում է հիմնականում ստորադասական նախադասություններում ք շաղկապից հետո, եթե գլխավոր գերադաս նախադասությունն արտահայտում է le désir ցանկություն, la doute կասկած, l'ordre հրաման et la nécessité կարիք. Comment on forme le subjonctif présent? Pour former le subjonctif présent, on ajoute les terminaisons suivantes. Ըղձական եղանակը կազմելու համար մենք ավելացնում ենք ներքոնշյալ վերջավորությունները. Faites attention, les terminaisons sont les mêmes pour tous les groupes. Վերջավորությունները բոլոր 3 խմբերի համար նույնն են. ES, IONS, IOZ եւ ENT. Quand employer le subjonctif présent? Երբ ենք օգտագործում subjonctif présent? À la troisième personne pour exprimer un ordre. Երրորդ դեմք եզակի թվում, երբ որ այն արտահայտում է հրաման. Exemple, qu'on finisse et qu'on porte. Մենք կավարտենք, այնուհետև կմեկնենք. Dans les phrases complexes à subordination, օգտագործվում է նաև ստորադասական բարդ նախադասություններում. Ստորադասական նախադասություններում օգտագործում ենք ըղձական եղանակը, եթե si la phrase principale exprime. Եթե գերադաս նախադասությունը ցույց է տալիս. Առաջին, premier, désir, ցանկություն. Je désire que vous sortiez tout de suite. Ես կցանկանայի, որ դուք անմիջապես դուրս գայիք. 2. Doute, կասկած. Il doute que je fasse cette traduction. Նա կասկածում է, որ ես այս թարգմանությունը կկատարեմ. Si dans la proposition principale, les verbes affirmer, croire, être certain, être sûr, penser, trouver sont utilisés avec des formes interrogatives ou négatives. Եթե գերադաս նախադասություններում օգտագործում են ուշադրություն, affirmer, croire, être certain, être sûr, penser, trouver բայերը հարցական եւ ժխտական ձևերում, ապա այս բառագայում օգտագործում ենք ֆրանսերենի ըղձական ներկա ժամանակաձևը. Si la proposition principale utilise les expressions être content, être mécontent, être heureux, être fier, être triste, être étonné et d'autres conjonctions verbales. Եթե գերադաս նախադասության մեջ օգտագործում է երջանիկ լինել, դժբախտ լինել, ուրախ լինել, տխուր լինել եւ այլ բայական կազմություններ, ապա օգտագործում ենք subjonctif, այսինքն ըղձական ներկա բայա ժամանակաձևը։ Եկեք նայենք օրինակին. Exemple, je suis triste que tu partes sans nous. Ես տխուր եմ, որ դու մեկնում ես առանց մեզ։ Հաջորդ կանոնը, եթե ստորադասական նախադասությունը սկսվում է pour que, afin que, bien que, à condition que, jusqu'à ce que եւ de peur que շաղկապներով, ապա այս բառագայում եւս օգտագործում ենք ֆրանսերենի ըղձական ներկա եղանակաձևը. Exemple, il travaille pour que ses parents soient contents. Նա աշխատում էր, որպեսզի ծնողները գոհ լինեն. Դե ինչ սիրելի աշակերտներ,
Ցանկանում եմ հիշեցնել, որ մեր այսօրվա թեման ֆրանսերենի ըղձական ներկա ժամանակաձևն էր։ Սովորեցինք ինչ է ցույց տալիս ըղձական ներկան, ինչպես է կազմվում եւ որ դեպքերում է կիրառում ըղձական եղանակաձևը։ Մաղթում եմ հաջողություն, կհանդիպենք հաջորդ տեսադասերի ընթացքում։ Au revoir.